Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում է։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները Ideal System KTM։ Ու եթե գտնում է, այն ինչ-որ կարբերատներ առաջարկել, չի առաջարկել, ինչ գնում է դա։ 60 օրվա ընթացքում հավաքելը դա իրավունք է։ Այդ 50,000-ի իրավունք 60 օրում է հավաքել։ Մենք գտնում ենք, որ ոչ աշխատանքային օրերը ևս պետք է վերջացնեն այս 60 օրվա մեջ։ Մենք մի փոքր տարաձայնություններ ունենք կենտրոնական դրական հանձնաժողովի հետ։ Նրանք գտնում են, որ սա յուրաքանչյուր կոնկրետ համայնքի հայցողության շրջանակներում է, ասեմ նաև մի շարք համայնքներում, այդ թվում Երևան քաղաքում, շաբաթ տիրակերային ապահովել են ստորագրությունների ընդունում, նաև Վահազոր համայնքում, Գյումրիում, որի համար պետք է նաև մեր իրավիճի խոսքը ասենք այս համայնքների ղեկավարներին, ովքեր պաշտոնական անձանց հրամանագրել են, կրցել են նաև ոչ աշխատանքային օրերին։ Մենք առաջարկով հանդես ենք եկել, որպեսզի շաբաթ և կիրակի օրերին ոչ աշխատանքային օրերին ժամը 10:00-ից մինչև 16:00 կցեն համապատասխան պաշտոնատար անձ, այդ թվում նաև կարող են կցել մեկից ավելի պաշտոնատար անձ, ենթադրենք յուրաքանչյուր 3-ական ժամով բաշխված լինի, որպեսզի մարդիկ և կարողանան իրենց հանգստից օգտվել և նաև ապահովեն պետական և տեղական ինքնակառավարմանը մասնակցելու իրավունքի իրացումը։ Եվ նաև նրա համար պետք է նրանք վարձատրվեն, որպես հավելյալ ժամանակ, որ տրամադրում են իրենց աշխատանքին։ Մենք նաև խնդիր ունենք տեղեկատվության տարածման հետ կապված։ Հանրային հեռուստաընկերությունը հրաժարվել է ընդունել մեր գովազդը, պատճառաբանելով, որ կենտրոնական դրական հանձնաժողովը չի հաստատել քաղաքական գովազդի գնացուցակը։ Համարելով, որ սա նաև համարելով, որ սա ընտրական իրավունք է, պետք է ասեմ, որ սա ընտրական իրավունքի իրացում չէ, ընտրական իրավահարաբերություններ չեն։ Սրանք մարդու պետական և տեղական ինքնակառավարմանը մասնակցելու իրավունքի դրսևորում, այլ իրավահարաբերություններ։ Եվ կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից ընտրական ժամանակաշրջանում ընտրական իրավահարաբերությունների գնացուցակի հաստատման նպատակը սանձերն է, զսպելն է հեռուստաընկերություններին, որպեսզի նրանք պահանջարկի մեծացման ուղերումով անսահման հնարավորություններ չունենան գինի սահմանելու, որպեսզի նաև հավասար պայմաններ լինի տարբեր հեռուստաընկերությունների մոտ, որպեսզի նաև մասնակիցները հավասար հնարավորություններ ունենան, նրանք դեռ տարբեր իրավահարություններ։ Եվ մենք գտնում ենք, որ մենք պատրաստ ենք այն գնով, ինչ գնով, որ այդ գովազդներն են հրապարակվում, հաղորդվում հանրային հեռուստաընկերությամբ, այդ գնով հրապարակենք նաև այս տեղեկատվությունը, որը ընտրական գործընթաց չէ, այլ գործընթաց։ Նաև պետք է ասեմ, որ պրոցեսը այս կարգավորումները սահուն չեն, նաև ասել ենք մենք բազմիցս, որ իրավական կարգավորումները քնթահարույց են, պատահյալ չեն, և այս ընթացքում մենք նաև ճանապարհ ենք հատկում բացում այս իրավունքի իրացման համար։ Զուգահեռաբար, փոխհարակասաբար, կենտրոնական դրական հանձնաժողովը իմ աշխատում է էլեկտրոնային հարկակի վրա, այդ ծրագրային ապահովման վրա, որի արդյունքում անձինք կարողանան իրենց բջջային հեռախոսներից ստորագրել։ Բջջային հեռախոսի վրա մտնելու են, հայտնելու են սկանքը, բջջային հեռախոսի վրա ստանալու են պատուհան, որտեղ կհավաքեն իրենց ստորագրության կոդը։ Ստորագրության կոդը իրենք են որոշել ձևը, եթե
իրենց բջջային հախոսների սին քարտերի վրա կցեն իրենց ռեկոմենդ ստորագրությունը։ Կամ ուղղաման պատերացումի հարցը դիտի հարցը։ Անցած շաբաթ ինձ հայտնեցին, որ 7-10 օրվա ընթացքում պատրաստի լինել հարցը։ Մենք կարող ենք բողոքարկել վիճակին և այլն, սակայն կարծում ենք նաև դի երկուստեք կարողանակ զարգացնել ես ինստիտուտը։